Բիժի։ Շնորհակալություն լայքերի համար եւ հայ ջան, շնորհակալություն ժողովուրդ ջան։ Ես հուսով եմ այստեղ մեզ միացել են կենդանասեր մարդիկ, ովքեր քիչ թե շատ շփվում են կենդանիների հետ, ովքեր տանը ունեն կենդանիներ ու շատ կուզենամ ասեմ, որ եթե դուք ունեք ձեր տանը կենդանիներ, մի վնասեք դրսի կենդանիներին, նրանք մեղավոր չեն, որ դրսում են ծնվել ժողովուրդ ջան, ու իրանք դրսում են ապրում։ Կամ էլ դուրս եք գցել, կամ էլ լիքը մարդ, այստեղ նայող մարդկանցից շատերը դուրս են գցել, քանի որ այդ կենդանին ինչ որ պատճառով մեկը չի կարում պահի, մեկը ասում է տունը երեխա է ծնվել, վայ հանենք դուրս տնից, որովհետև մազ կուլ կտա։ Ձեր մոտից մեկը կա, ես չեմ ուզում անունը տամ, ասեցի շուն մի վերցրեք, դուք չեք կարա պահեք, վերցրեցին, հիմա էլ զանգել են, ասում են բերենք ձեր թաղամաս շանը, բերենք տաքսիով բաց թողենք։ Այսինքն, եթե դու պահում ես հավեսդ, հանում ես շոր ես առել, հագցրել, խաղացել են երեխեքը հետդ, հիմա արդեն ինքը մեծացել է, մի